պատերազմի Որտեղ իմ տղային սպանել են։ Երրորդ տարին ա լրանում ա, ոչ Որտեղ։ Բարի։ Ոչ մի տեղեկություն Հասկացա։ չունեմ։ Որտեղ է Ոչ դեպքը։ զբաղվում եմ, ոչ Որտեղ էլ է այդ դեպքը։ լակոտին բռնում են։ Որ Ամեն ինչ այսինքն գիտեք ով է։ Հա, գիտենք ով է։ Նկարներն են դաժե Մի րոպե, մոտս։ որտեղ է դեպքը տեղի ունեցել։ Երևանում։ Շահումյան քաղաքամասի մոտ է։ Հեսա ես նկարները ցույց տամ, դու տես Մի հատ ոնց են հեռախոսս հետախուզ իմ տղային, ոչ մի Ղարաբաղցի Արեգ Հարությունյանի տված զենքով է խփել։ Ես ձեզ բողոքել եմ գրել, Ինչով։ նամակով ուղարկել եմ։ Էլեկտրոնային փոստով թե։ Հա, էլեկտրոնային փոստով եմ ուղարկել, դու ինձ պատասխանել ես, դու չէ, ձեր տեղակալն էր երևի։ Պատասխանեց, Մի որ րոպե, մի րոպե կներեք։ Մի րոպե կներեք։ Մի հատ ասեք բանը, անունը, տուժողի անունը։ Տուժողը Իսկ կարող եք քրեական գործի համարը գիտեք։ Համարը ունեմ տունը, բայց տենց կոնկրետ Կարող եք չեմ քրեական գործի համարը ունենաք։ Այդ վարույթը։ Հա, վարույթի համարը։ Տանը ունեմ, հիմա չեմ կարող։ Լավ, դեպքը երբ է տեղի ունեցել։ 23 թվականի օգոստոսի 7-ին։ Մի րոպե, 23 թվականի օգոստոսի 7-ին սպանություն տեղի է ունեցել որտեղ։ Այդ մասը ոնց է կոչվում։ Անուն ազգանուն ասեք տղայի որդո։ Հովսեփյան Արսեն։ Հովսեփյան Արսեն, հա։ Հովսեփյան Արսենի սպանությունը։ Խնդրում եմ մի հատ նայեք, խնդրում եմ մի հատ նայեք, ինչի գործ, ինչն է պատճառը, որ գործը չի բացահայտվում, ծնողներն ասում են, որ հայտնի է սպանություն կատարող անձը, բայց ազատության մեջ է։ Մի հատ խնդրում եմ ինձ ասեք ինչն է Ամեն ինչը նկարագրված կամերաներով հանած, ամեն ինչը, բայց ոչ մի բան չեն անում։ Ես հիմա խնդրեցի, որ ինձ կասեն։ Նայեք, իր ավտոն էլ հենց մի Շամյանի քաղմասում կանգնած է ու երեք հատ ավտո մեջն էլ Ձեր ազգանունը։ Պարոն Հովսեփյան, ես խնդրեցի, որ պարզեն ինչն ինչոց է, չէ, բան չեմ ասում։ Ինքը դառել է փողատեր, ինձ թվում է Հասկացա։ Ինչ եք ուզում ցույց տալ։ Ցույց եմ տալի, ոնց են հետապնդում իմ տղաների հետևից, փակել են ճանապարհը ու սպանում են։ Էսա նայեք, ամեն ինչը կա։ Շատ լավ, ես ասեցի, խնդրում եմ։ Նայեք։ Շատ Երկրորդ, երրորդ ավտոյի մեջ եղել Պարոն Հովսեփյան, անկեղծ հիմա չեմ կարող ոչ մի բան ասեմ, մի հատ գործընկեր տեղակալն է եղել մեջը։ Հարգելի, մի հատ Արսեն Ստեփանյան, մի հատ նշեք, Արսեն Ստեփանյան։ Շատ լավ, դուք հիմա եթերում արձանագրվում եք։ Ովքեր պարեկներն են բանը։ Պարեկներ են եղել մեջը ավտոների։ Չէ, մի րոպե, պարեկներն են կրակել։ Չէ։ Չգիտենք։